Սահմանամերձ գյուղերի խնդիրները միշտ Grand Holding-ի ուշադրության կենտրոնում են Միքայել Վարդանյանն այս տարի մի քանի անգամ հանդիպել է սահմանապահ համայնքների ներկայացուցիչներին, լսել նրանց ուզող խնդիրներն ու լուծել դրանք։ Մեզ անհրաժեշտ է մոտավորապես 6 միլիոն դրամի ներդրում։ Տավուշի գյուղապետի խնդրանքից մեկ օր էլ չանցած ջրագծի համար անհրաժեշտ գումարն արդեն համայնքի բյուջեում էր։ Այն մասից տոբակոընկերության գործադիր տնօրեն Հովհաննես Թադևոսյանն է փոխանցել։ Մեկ ամսից էլ Վարդավառում ոչ ոք չի դժգոհի խմելու ջրի պակասից։ Աշխատանքն արդեն սկսել են։ Միքայել Վարդանյան անձաջակցությամբ այդ թաղամասը խմելու ջրի հարցը լուծվում է։ Այգեպարում խնդիրների պակաս չկա, բայց առաջնայինը երեխաներն են։ Միքայել Վարդանյանին համայնքի ղեկավարը ներկայացրել է գյուղի մանկապարտեզի ջեռուցման հարցը։ Փորձել ենք, որ կառուցենք, չեն կարողացել, մանկապարտեզ մի 10 օր փակել ենք։ Այգեպարցի փոքրիկները Grand Holding-ի աջակցությամբ կայցել են տաք ու ապահով մանկապարտեզ։ 7.5 միլիոն դրամ էլ Միքայել Վարդանյանը տրամադրել է Չինչին մտնող միակ ճանապարհը նորոգելու համար։ Պարոն Վարդանյանը, ինչպես միշտ, այսօր ևս ձեր մեկնեց գյուղացուն, հանօգնական գյուղացուն, այս նեղ վիճակից դուրս գալու համար։ Միքայել Վարդանյանը լսել է նաև սահմանամերձ դպրոցների տնօրեններին ու նրանցից շնորհակալագիր ստացել սահմանը պահող գյուղացու կողքին լինելու համար։ Grand Holding-ի սեփականատերը վստահեցրել է սահմանապահ գյուղացու ոչ մի խնդիր անտեսված չի մնա։ Ես ուզում եմ բոլորիցդ շնորհակալություն հայտնեմ, որ աշխատում եք և ապրում եք մեր սահմանամերձ տարածքում այդ դժվար պայմաններում։ 13 համայնքներում Grand Holding-ի իրականացրած ծրագրերի ընդհանուր բյուջեն կազմում է 53 միլիոն 426 հազար դրամ։ Անի Հակոբյան, ժամը լրատվական։